Թվային փոխակերպում առաջխաղաց մարզազմավարություններ Երևան Tech Forum 2023-ն այս տարի համախմբել է գործարարներին եւ տեխնոլոգիական ոլորտի մասնագետներին աշխարի տարբեր երկրներից քննարկելու թվային փոխակերպման միտումները։ Համաժողովին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը ներկայացրել է Հայաստանի թվայնացման հանգամի առազմավարությունը, որը սահմանում է թվային տնտեսության ձևավորման եւ երկրի նորարարական զարգացման հիմնական ուղղությունները։ Նախարարությունն արդեն մշակել է հանրային թվային ծառայությունների 14 ստանդարտ։ Ստեղծվել է Հայաստանի տեղեկատվական համակարգերի գործակալություն հիմնադրամը, որը պետք է համակարգի երկրում տեղի ունեցող թվայնացման պրոցեսը։ Ընթացքի մեջ են արդեն թվային նույնականացման համակարգերի բարեփոխումների գործընթացը։ Բարձր տեխնոլոգիաների ոլորտում նախարարությունն իրականացնում է նաև բուհ մասնավոր հատված եւ գաղափարից բիզնես ծրագրերը։ Եղել է ոլորտի աննախադեպ աճ, մենք ունեցել ենք ոլորտի աննախադեպ շրջանառություն, աճել է իհարկե նաև աշխատատեղերի քանակը։ Թվայնացման գործընթացում էկոնոմիկայի նախարարը կարևորում է տնտեսության արդիականացման ծրագրերը։ Կառավարությունը միայն 1 տարում 1695 պայմանագրով աջակցել է մոտ 100 միլիարդ դրամի նոր սարքավորումների ձեռքբերմանը, շուտով կհաստատվի նաև թվային փոխակերպման բաղադրիչը։ Հայկական ընկերությունների ավելի քան 90% թվային առումով հասուն չի։ Իսկ այդ փոխակերպումը պետք է էական նշանակություն ունենա ընկերությունների մրցունակության բարձրացման համար։ Թվային փոխակերպման գործընթացը ավելի դյուրինացնելու նպատակով կառավարությունը նախատեսում է սուբսիդավորել նաև ընկերությունների վարկային ռեսուրսները։ Լուրի Մկրչյան, Աշոտ Խաչատրյան, ուրեր։